Լինում է չէ սուպերմարկետում առևտուր է սանում, հասնում ես կասային, վաճառողին անցկացնում է, ասում է. Փոթակային քարտ ունեք։ Արա, մոռացել եմ տունը։ Բա մարզասրահներում ինչ դեպքեր են լինում։ Ֆիզկուլտ պրիվետ։ Որ բարև տալուց ձեր քարտն էլ տայք, շատ լավ կլինի։ Մոռացել։ Ոյք։ Սկարտերի ձեռը քարտն եմ անցել արա։ Կամ դեղատանը, հերթի մեջ կանգնած ես, մեկ էլ Տղա ջան, վերջը դու ես։ Այո։ Վերջն ես դու տղա ջան, այս թվինով է այդքան քարտեր պահում մոտը, նոր application կա, չես քաշել, in one հավելվածը անվճար է, մի քաշվեք, մտեք քաշեք, որ քաշքշուկների մեջ չընկնեք։ Կուտակային քարտ ունեք։ Ես in one ունեմ։ Հեռախոսը կտաք։ Արա հեռախոսը սուր թողի։ Անջատվածներ։